Բարի երեկո, հիմնական թողարկման եթերում Էպիկենտրոնն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը. Կառավարությունն այսօր որոշում է ընդունել կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ ստեղծելու մասին, դրա նպատակը կոռուպցիոն ռազմավարության դրա հիման վրա մշակված տարբեր ծրագրերի միջոցառումների քննարկումն ու անցկացումն է։ Խորհուրդը պետք է ղեկավարի վարչապետը, խորհրդի կազմում ընդգրկվելու են նաև ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներ։ Կառավարության ներսում հանգիստ նիստ է եղել, իսկ դրսում անհանգիստ ցույց։ Ելինչին շաբթի, եթե կառավարության շենքի դիմաց բողոքի ցույց չլինի, այսօր տարածքը նայրիթի նախկին աշխատակիցներինն է, այդպես էլ չստացած աշխատավարձի համար պայքարն է շարունակվում։ 18 ամիս աշխատել ենք, մեզի գործից ազատել են, 18 ամիս աշխատավարձ ունենք, չհաշված վերջնա հաշվարկը։ Մեզի պետք է ամեն մի ամիս 3 աշխատավարձ տան։ Վարչապետը մինչև փետրվարի 25-ը ասել է, որ ես պատասխան չունեմ, բայց մենք ամեն օր գալու ենք։ Մինչև նայրիցիները պարտքի մարումն են պահանջում, կառավարության անդամներն են միմյանց շնորհավորում։ Գիրք նվիրելու օրն է այսօր։ Այսօր ես բոլորիդ նվիրել եմ Վանո Վանիսյանի Մանդիլյոն վեպը, եւ շատ կարեւոր է, որ հարյուրամյա տարելիցի նախորեին ժամանակ գտնեք եւ ընթերցեք այս վեպը։ Երևի ժամանակ կգտնեն ու կկարդան նիստից հետո, իսկ հիմա պահն է նոտարիատի մասին օրենքի փոփոխություն ու լրացում կատարելու մասին նախագիծը քննարկելու։ Հարցը ներկայացնում է արտահայտության նախարարը։ Երկար արձանագրություն հիշեցնող ելույթից հետո վարչապետին բոլորովին այլ հարց է հուզում։ Ինչքան է ծառայության վճարը։ Որ ծառայության մասին։ Նոտարական ծառայության մացում ինչքան վճար են ծառայության վճարը։ Տարբեր, տարբեր գործակցների համար 12000, չի՞։ Ես ուրեմն առաջարկում եմ եւ հանձնարարում եմ, որ հաջորդ փոփոխությունը որ բերեք, այդ ծառայության վճարը նվազեցնենք։ Նա շատ լավ, քննարկենք։ Չքննարկել են, ներկայացել նվազեցման, պարոն Մարտիրոս, շատ հստակ ձևերը, պարոն Մարտիրոս, լուսման հարցեր կան ուրիշ։ Դեմ կարծիքներ, թե չկա, հաստատում ենք։ Գործադիրը հաստատում է նաև կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի ստեղծման հարցը։ Խորհուրդը ղեկավարելու է վարչապետը, ներգրաված են լինելու ֆինանսների նախարարը, կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարը եւ պատգամավորներ։ Որոշվել է նաև, որ դրամի եւ դոլարի միջին փոխարժեքի 5% եւ ավելի աճելու դեպքում ծխախոտի արտադրանքի առավելագույն մանրածախգինը վերանայվելու է, այսինքն հարկերը հաշվարկվելու են նոր գնով։ Քննարկվել է նաև ավելացված արժեքի վերադարձին առնչվող հարցը։ Առաջարկում է, որպեսզի 2015 թվականի 4-րդ եռամսյակի համար նախատեսված գումարներից 4.57 միլիարդ տեղաշարժել դեպի առաջին եռամսյակ, որպեսզի մեր արտահանողները իրենց ավելացված արժեքի հատի գումարները ժամանակին հեծտան։ Ինչքան էր 4-րդ եռամսյակում ընդհանուր գումարը վերադարձի։ Տարեկան ընդհանուր գումարը 28 միլիարդի կարգի է, 4-րդ եռամսյակին 7.8 միլիարդ կարգի։ Հարցեր զեկուցողին, սա իրոք հնարավորություն է, որպեսզի մեր գործարանները կարողանան շրջանառության մեջ գումարներ ունենալ, եւ ես գտնում եմ, սա ճիշտ որոշում է։ Ավելանում է գյուղատնտեսության ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծավալը։ Այս տարի հատկացվել է մոտ 290 միլիոն դրամով ավելի գումար, քան նախորդ տարի, ինչը հնարավորություն է տալիս տարբերակված 4 և 6%-ի փոխարեն երկրի բոլոր համայնքների համար կիրառել վարկերի տոկոսադրույքների 6%-ի սուբսիդավորում։ Արմին Ավետիսյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։ Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատար Մովսես Հակոբյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովին, Ջեյմս Ուորլիկին և Պիեր Անդրեյին։ Հանդիպմանը ներկայ եղել նաև ԵԱՀԿ նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպերչիկը։ Համանախագահները բանակի հրամանատարին են ներկայացրել տարածաշրջանային այցի արդյունքը, քննարկել հակամարտության կարգավորման հեռանկարը։ Այնուհետև նրանց խնդրանքով Մովսես Հակոբյանը անդրադարձել է շփման գծում տիրող իրադրությանն ու հրադադարի ռեժիմի խախտման դեպքերին։ Հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի ագրեսիվ գործողությունները չեն դադարում, բայց նաև չեն պսակվում հաջողությամբ։ 2015 թվականի 2 ամսվա ընթացքում հակառակորդի դիվերսիոն գործողությունները ավելին են, քան նախորդ 12 ամիսներին, չի նվազում նաև սահմանին հրաձգությունը, սրան հակառակ Արցախի դարպասները անառիկ են։ Սահմանային անակնկալները հենց հունվարից են սկսվել։ 2014-ի 19 հետախուզադիվերսիոն գործողության փոխարեն հակառակորդը 2015-ին արդեն 24 գործողություն է ձեռնարկել։ Միայն մեկ անգամ է հաջողվել ներթափանցել հայ դիրքապահների թիկունք։ Այս բոլոր դիվերսիոն գործողությունները զինված ուժերով իրականացվել է մեկ ստորաբաժանման միջոցով, դա իրենց 062 հատուկ նշանակության բրիգադան է, որը պատրաստություն անցել Թուրքիայում եւ մինչեւ օրս գտնում է հանձնման գործընթացում, որտեղ բավականին մեծ գումարներ են ծախսել եւ
իրեն ձեկուցով աստորաբաժանումը պատրաստ է այսպիսի գործողություններ կատարել։ Մնացած որևէ աստորաբաժանում որպես այդպիսին դիվերսիոն գործողություններին չի ընդգրկել, որը ապացուցում է, որ ադրբեջանի զինված ուժերը պատրաստության աստիճանը դեռևս բավարար չէ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը ռազմական ճանապարհով լուծելու։ Այդ ընթացքում ադրբեջանցիներն ավելի քան 79 զոհ են տվել, կորուստներ նաև հայկական կողմն է ունեցել։ Առաջնագծում դիպուկահարների ակտիվությունը չի նվազում, հոխրաձգության դեպքերը կրկնապատկվել են, հակառակորդը կիրառում է նաև խոշոր տրամաչափի զենքեր։ Իհեճուկ այս ամենի սահմաններն անառիկ են։ Սահմանը փոփոխության չի ենթարկվել ոչ մի միլիմետր 94 թվականից մինչև այսօր։ Եվ դա երբեք փոփոխության ենթակա չէ։ Արցախի իշխանությունները շարունակում են համագործակցել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ, դրանց վերջին հայտարարությունը բավականին հասցեական էր։ Չեմ կարծում, որ նաև դրանից է կախված առաջիկեցի լարվածության իջեցումը։ Առաջիկեցի լարվածության իջեցումը հակառակորդի կողմից խնդրի չկարողության մեջ է, որ չի կարողանում քննդերը իրականացնել։ Հիմնականում դա է։ 2014-ին շարունակվել է սպառազինության, հատուկ տեխնիկական միջոցների և սարքավորումների համալրման գործընթացը, պակաս կարևոր չեն ֆիզիկական ու մարտական պատրաստվածությունը։ Ընդհանուր բանակի պատրաստության աշխանը գնահատում է զինվաճառի գնահատվել է բավարար։ Պաշտպանության բանակում կարևորում են յուրաքանչյուր զինծառայողի բարոյահոգեբանական գործոնը։ Նախարարի հեռախոսահամարը հասանելի է բոլոր զինծառայողներին։ Հաճախ զանգում են առաջին գծում ծառայելու խնդրանքով, հպարտությամբ ավելացնում է պաշտպանության բանակի հրամանատարը։ Մարինե Մկրչյան, Հովիկ Արաքելյան, Էպիկենտրոն, Արցախ։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Արաբական Միացյալ Էմիրությունների Շախմատի Ֆեդերացիայի նախագահ Սայիդ Ալ-Մեի Բալիի գլխավորած պատվիրակությանը։ Սերժ Սարգսյանը գոհունակությամբ նշել է, որ Էմիրությունների նորանշանակ դեսպան Ջասեմ Մուհամադ Ալ-Կասեմիի հետ ունեցած հանդիպման ժամանակ առիթ է ունեցել հանգամանորեն քննարկելու հայ-էմիրատական հարաբերություններն ու գործակցության հեռանկարին վերաբերող հարցեր և անկեղծորեն ուրախ է, որ այսուհետև սպորտի բնագավառը ևս, հատկապես շախմատը, կներառվի փոխգործակցության ոլորտների ցանկում։ Սայիդ Ալ-Մեի Բալը նշել է, թե չափազանց տպավորված է Հայաստանում շախմատի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունքով, աշխարհում առաջինը հանրակրթական դպրոցներում շախմատի դասավանդման հաջողված փորձով և ընդհանրապես առանց տարիքային սահմանափակմամբ շախմատ խաղալու մշակույթը ամբողջ երկրում տարածելու աշխատանքով։ Արաբական Միացյալ Էմիրությունները, այդ երկրի շախմատի ֆեդերացիայի նախագահի խոսքով, մեծապես հետաքրքրված է շախմատի ոլորտում Հայաստանի օրինակելի փորձն ու ուսումնասիրելու և Էմիրություններում ևս կիրառելու հարցում։ Ավելին, իր երկրի գործարարները շահագրգռված են Հայաստանում ներդրում ներ անելու նաև շախմատի ոլորտում։ Սայիդ Ալ-Մեի Բալը ոլորտի հաջողությունները պայմանավորել է նաև Հայաստանի շախմատի ֆեդերացիայի և նրա նախագահի ակտիվ գործունեությամբ։ Սերժ Սարգսյանը պատրաստակամություն է հայտնել հնարավորինս աջակցել փորձի փոխանակման և համատեղ ծրագրերի իրականացմանը։ 2 տոն մեկորում Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը 2008 թվականի կառավարության որոշմամբ նաև գիրք նվիրելու օր է։ Փետրվարի 19-ը որպես գիրք նվիրելու օր նշելու առաջարկը գրողների միության նախկին նախագահին Լևոն Անանյանինն է։ Չնայած տոնի մասին քչերը գիտեն, սակայն վերջին 2-3 տարվա ընթացքում գիրք նվիրելը շատերի համար դարձել է ավանդույթ։ Հովհաննես Թումանյանի թանգարանի ամենափոքրիկ այցելուներն են։ 5 տարեկան են, բայց գիտեն, 1969 թվականի փետրվարի 19-ին ծնվել է մեծ ըմբանաստեղծ Հովհաննես Թումանյանը։ Բանաստեղծի 146-ամյակին թանգարանը մարդաշատ է։ Ուզում են հատկապես այս օրը լինել, բայց դա չի նշանակում, որ հաջորդ օրերին չեն լինում։ Ավելին, այցելությունները թանգարանում վերջին տարիներին աննախադեպ շատ է ամեն օր։ Թումանյանի ընտանիքի հյուրասենյակն է, տոն օրերին այն բաց է լինում։ Թանգարանի նվերն է այցելուներին, ոչ միակը։ Ժամանակակից տեխնիկայի օգնությամբ այցելուներն այսուհետ կարող են տեսնել 20-րդ դարի տասական թվականների Թիֆլիսյան մի պատկեր։ Հովհաննես Թումանյանը մտնում է այն շենքը, որի վերջին հարկում ապրում էր։ 2 տոն 1 օրում Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը 2008 թվականի կառավարության որոշմամբ նաև գիրք նվիրելու օր է։ Թանգարանի ամենափոքրիկ այցելուները գիտեն տոնի մասին, անկեղծ են, չեն մասնակցելու։ Ընկերներով իրար գիրք նվիրել եք։ Իսկ պատրաստվում եք նվիրել։ Մեկն ասում է, քեզ ինչ գիրք նվիրեմ, ասում եմ, ինչքան փող ունես, ես այդ փողի սահմաններում կընտրեմ իմ նվեր գիրքը, այսօր սպասում եմ մի 10 գիրք այդպես։ Ես ինքս պատրաստվում եմ նվիրել շատ,
Վերջին տարիներին փետրվարի 19-ին նախորդող օրերին տոնի մասնակիցների շրջանում հաճելի մթահոգություն է նկատվում, նշում է գրականագետը։ Ցավոք, մթահոգությունը համատարած չէ։ Շատերն անգամ չգիտեն, որ փետրվարի 19-ը գիրք նվիրելու օր է։ Այսօր ինչ որ մեկին գիրք նվիրել եք։ Ոչ։ Ինչ չեք պատրաստվում։ Չգիտեին տոնի մասին։ Տոնի մասին ընդհանրապես չեք լսել։ Չէ։ Պատրաստվում եմ։ Ու՞մ եք նվիրելու եւ ինչ գիրք։ Ինչ գիրքներ երևի։ Ցանկանում եմ, որ բոլորն եք արթան։ Չգիտեին, որ այսօր է տոննա։ Կնվիրեմ այսօր անպայման։ Վերջին տարիներին Անտարեսը միացել է տոնին սեփական նախաձեռնությամբ։ Սոցիալական ցանցում ամենաշատ լայք ստացած գրքերը հրատարակչությունը նվիրում է այն ձեռք բերելու ցանկություն ունեցողներին։ Մարդը այսօր կարող է գիրք նվիրելուց չամաչել, որտեղ նվիրում է ոչ պակաս գեղեցիկ բան, քան ասենք ծաղիկն է, օտանելիքի այդ սրվակն է կամ տուփն է։ Գրականագետը հույս ունի գիրք նվիրելու օրը մի օր կդառնա կարդալու քարոզի լավագույն միջոց։ Լուսինե Մուրադյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Մեր հյուրն է Անտարես Մեդիա Հոլդինգի նախագահ Արմեն Մարտիրոսյանը, բարի երեկո, պարոն Մարտիրոսյան։ Բարի երեկո։ Այս ավանդույթը գեղեցիկ ավանդույթը բովանդակային թե ձևական բնույթ է կրում մեզանում։ Մի փոքր ավելացնեմ, որ ազգային գրադարանի նախկին տնօրեն Դավիթ Սարգսյանի եւ ինչպես նաեւ Խնկոապոր գրադարանի տնօրեն Ռուզան Տոնոյանի եւ իհարկե Լևոն Անանյանի համատեղ առաջարկող է եղել։ Այս այն տոներից է, որոնք որտեղ որ ձևը դարձել է բովանդակություն, իսկ դա նշանակում է, որ պահանջարկ հասարակության մեջ կար ակնհայտ կար պահանջարկ նման տոն ունենալու։ Ինչ գրքեր են միմյանց նվիրում այսօրը։ Կա ուսումնասիրություն։ Ուսումնասիրություն չկա, մենք կարող ենք մեր մեր պահանջված մեր կողմից հրատարակված գրքերը, որոնք որ այս օրերին պահանջարկ ունենք, մենակ դրանով դատել։ Այս դեպքում գործում է ճաշակին ընկեր չկա բանաձևը։ Մի քանի տարի է, ինչ որ պաշտոնապես է ամրագրված, սա օգնել է այս տարիների ընթացքում ընթերցանության հանդեպ սեր արտնացնել։ Միայն երևի թե այսօրը չէր կարող այդ սերը արթնացնել, համալիր ծրագիր է իրականացնում մեր ընկերությունը, տարբեր տիպի միջոցառումներ, տարբեր տիպի ակցիաներ, շնորհանդեսներ, գրքերի մրցույթներ եւ ամենակարևոր այստեղ դպրոցներում 6-րդ դասարանցիների միջև անցկացվող ընթերցանության օլիմպիադան է, որը որ մեծ այդպես ասեմ, ժողովրդականություն է վայելում եւ մեր օլիմպիադայի մասին այսօր խոսում են մեր պետության սահմաններից դուրս եւ ինչ որ տարեր մենք այս մոդելը վերցրել էին գերմանացիներից, իսկ հիմա գերմանացիները այս նման մրցույթ անցկացնողները որոշ տարեր մեր մրցույթից ուզում են տանել իրենց, շատ մեծ հաջողություններ ունենք այդ կտորում և չունենալով այսօր մեծ ընթերցող, մենք երևի թե դաստիարակում ենք կամ նախապատրաստում ենք այդ ընթերցողին և 6-րդ դասարանցին 7-րդ 8-րդ 3 տարի արդեն որ անցնում է Հայաստանում, կլինի 25 տարեկան կունենա բալիկ, երևի կգնի իր բալիկի համար գիրք։ Պարոն Մարտիրոսյան, մեզանում առհասարակ ինչպես է իրականացվում գրքի սպառումը, ինչպես են գիրքն ապրանքի վերածում։ Որպեսզի գիրք ունենա ապրանքի մնացած բոլոր հատկանիշները, պիտի առևտրային ցանցերը դրան նույնպիսի վերաբերմունք ցույց տան, չմոռանալով, որ գիրքը հոգևոր արժեք է։ Օրինակ տեղատների ցանց կա, որը որ համաձայնել է գիրքը վաճառել, հասկանալով, որ սա իրեն համբավը էապես կբարձրացնի, քանի որ այդ ցանցը ի տարբերություն իր այլ մրցակիցների վաճառում է ոչ միայն ապրանքներ իր ֆիզիկական առողջության համար, այլ նաև հոգևոր ու մտավոր։ Սա, տեսեք, առավելություն է բիզնեսում։ Որպես դեղամիջոց է դիտարկել։ Ահա, իհարկե։ Եվ ադրբեջանցիները վայնասունը գցել էին, որ իրենք չունեն գրախանութ, իսկ Հայաստանում անգամ դեղատներում են գիրք վաճառում։ Սակայն ես չեմ կարող նույնը ասել մեծ սուպերմարկետների ցանցերի մասին, որոնք որ ասում են, որ դու պիտի այդ
տաղավարը, որ տեղադրում ես գրքերի, դրա համար վճարես եւ այլն, չհասկանալով, որ իրենց վաղվա սպառողը անգրագետ է մնալու, իրենց վաղվա սպառողը ցածր մշակութային ցենզ է ունենալու, իրենց վաղվա սպառողը ինտելեկտուալ ապրանքներ չի սպառելու եւ նվազելու է։ Ի վերջո, այդ սպառողը փախչելու է Հայաստանից, քանի որ չկա ինտելեկտուալ մտնոլորտ Հայաստանում, կգնան այնտեղ, որտեղ որ դա կա, ու չի ունենալու այդ սուպերմարկետի ցանցը այդ սպառողին։ Պետք է աջակցել գրքին, պետք է գրքին հատուկ վերաբերմունք ցույց տալ, ես չեմ ասում ինչ-որ շատ արտոնյալ պայմաններ, բայց գիրքը երշիկից պիտի տարբերվի։ Ցավոք, Հայաստանում դա այդպես չի, համենայն դեպս առևտրականների համար, առևտրային ցանցերի համար գրքին վատ են վերաբերվում։ Իսկ հետաքրքրության տիրույթում ինչպիսի գրականություն է, այն ինչ հանձնարարվում է ուսումնական հաստատություններում, թե գնում են նաև այն ինչ իրենք են ուզում, որ գրքերն են նախընտրում։ Իհարկե, եւ վավերագրական գրականության եւ գեղարվեստական գրականության նկատմամբ տարբեր տիպի մոտեցումներ կան։ Իհարկե, պարտադիր գրականությունը կամ ստիպողաբար, դա օրինակ դասագրքեր, տետրեր, օրենքներ եւ այլն, դա առանց, եթե դրանք չգնես, չես կարող գոյատևել, հա, այսօրվա աշխարհում։ Եվ դրանց նկատմամբ սպառողի մոտեցումը այլ է։ Սակայն ես մեր ձևավորողներին եմ միշտ ասում, եթե դուք չլսեք բարձրորակ երաշտություն, ապա կամ չտեսնեք, չայցելեք վիրտուալ կամ ռեալ ցուցասրահներ, պատկերասրահներ, ապա ձեր պատրաստած տուփը սուպերմարկետում ինձ համար որպես սպառողի չի երկի։ Իսկ դա մրցակցային առավելություն է տալիս, սրանք փող կապված են, շահ կապված են իրար հետ, եւ պիտի հասկանալ, որ գեղարվեստական գրականությունը իր կարևոր տեղն ունի մեր կյանքում, եւ անտեսել դա նույնն է, որ իռացիոնալը անտեսել։ Սրանք ինչ գրքեր են, պարոն Մարտիրոսյան, նոր հրատարակություններ են։ Այսօր է լույս տեսել մեզ մոտ Չարենցի քառահատորից առաջի 3 հատորները, 4-րդը կլինի Երկիր Նաիրին, մենք սրանով դեռ ինչ-որ ժամանակ կսահմանափակվենք Չարենց հրատարակելով։ Այստեղ բերել եմ տարբեր տիպի գրքեր, ցույց տալով, որ այո, ապրանք է, սակայն տեսեք, եթե չափման միավորի խնդիր կա, հա, ցավոք ասում են Հայաստանում գիրքը թանկ է։ Հիմա եթե ինչի հետ համեմատած է թանկ, սրճարան գնալու հետ է համեմատած թանկ, չգիտեմ, այսօր նարնջի կիլոյի հետ համեմատած է թանկ, ինչի հետ համեմատած է թանկ, ինչ ունեք, որ չգիտեմ, այս գիրքը եթե 10 քո երեխային ու ինքը ամիսներ շարունակ սրանով զբաղվի, դա ինչի հետ է համեմատած։ Այս գիրքերության մասին խնդրում եմ ներկայացնել։ Այս գիրքը ոչ միայն ձայներով եւ պատկերներով լի գիրք է, այլ նաեւ ունի ինտերակտիվ հնարավորություն, Arlupa, այդպես է կոչվում ծրագիրը, անվճար կարող եք ներբեռնել ձեր սմարթֆոններում եւ պահել այս դինոզավրի վրա, դինոզավրը կգա արդեն վիրտուալ աշխարից եւ ձեր հետ հաղորդակից կլինի, փորձեք։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Մի բառել, թե ինչ նշանակություն, ինչ կարևոր նշանակություն ունի գրականությունը։ Չինացիները հարց էին դրել իրենց առաջ, ինչի Չինաստանը ամեն ինչ կարողանում է արտադրել, սակայն վերջին հազարամյակում ոչինչ չի ստեղծել եւ հետազոտողների թանկ խումբ էր պատրաստել, եւ նրանք հարցումներ էին անցկացնում աշխարհի ամենակրեատիվ, ամենաստեղծագործական ընկերություններում, այս հարցերը՝ DuPont, Microsoft, Google, Apple եւ այլն։ Եվ այս հարցին նաեւ Steve Jobs-ն է պատասխանել, որպես ստեղծագործական տարի պատասխանատու, եւ պարզ է, որ այս մարդիկ շատ տարբերվում են իրարից, սակայն ու այդ հարցաշարում բոլորը տարբեր տիպի էին պատասխանել հարցերին, եւ մենակ մի տող էր համընկնում, որ բոլորը նույն պատասխանն էին տվել, այս բոլոր մարդիկ իրենց
պատանեկան հասակում կարդացել էին ֆանտաստիկ և գիտաֆանտաստիկ գրականություն։ Այսինքն այս հստակ կապը, որ երբ որ պետությունը ֆինանսավորում է, աջակցում է և գրականության զարկ է տալիս, ապա դա հստակ կապ ունի արդյունաբերության հետ։ Եվ այսօր Չինաստանը միլիարդավոր դոլարներ է ներդնում, որպեսզի թարգմանի աշխարհում եղած ֆանտաստիկ և գիտաֆանտաստիկ գրականությունը դեպի չինարեն և տարբեր տիպի մրցույթների անցկացնում Չինաստանում։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ զրուցակիցս Անտարես Մեդիա Հոլդինգի նախագահ Արմեն Մարտիրոսյանն էր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայ-թուրքական արձանագրությունների խորհրդարանից հետ կանչելը որևէ կապ չունի արտաքին քաղաքական գործընթացների հետ և առաջին հերթին միտված է ներքաղաքական պահանջների բավարարման, այսօր հայտարարել է Կովկասի ինստիտուտի տնօրեն քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը, շեշտելով, որ աշխարհը վաղուց է համակերպվել արձանագրությունների մեռելացին լինելու մտքի հետ, իսկ հայկական կողմը սպասում էր հարմար պահի դրանց բեռից ազատվելու համար։ Ներքաղաքական ճգնաժամը տվեց լավագույն հնարավորություն։ Համոզված եմ, ոչ ոք արձանագրությունները խորհրդարանից հետ կանչելու նախագահի որոշումից անակնկալի չեկավ։ Դա կարելի էր անել ցանկացած ժամանակ։ Այնպես չի, որ մարդիկ ու երկրները սպասելիքներ ունեին հայ-թուրքական արձանագրություններից, որ հիմա էլ դրանց հետ կանչը զրկի այդ սպասելիքների իրականանալուց։ Երեք կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակությունն այցելել արդեն 2 ամիս Ադրբեջանում գտնվող պայմանագրային զինծառայող Արսեն Բաղդասարյանին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Հայաստանի գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին հայտնել է, որ փոխանակվել են բանավոր հաղորդագրություններ։ Արսեն Բաղդասարյանը Ադրբեջանում է հայտնվել նախորդ տարի դեկտեմբերի 27-ին։ Բաղդասարյանը Հայաստանում գտնվում է քրեական հետապնդման մեջ, նա մեղադրվում է ծառայության վայրն ինքնակամ լքելու համար։ Միջազգային նորությունները ներկայացնում է Սոնա Աղբալյանը։ Ականատեսների և ընդդիմության աղբյուրների հաղորդագրությունների վրա հիմնված և լրատվամիջոցներում հայտնված տեղեկությունը, թե Թուրքիան մասնակցում է Սիրիայի քաղաքացիական պատերազմին, քննարկվել է դատական լսումների ժամանակ։ Անցած տարի Նիղդեյում Թուրքիայի անվտանգության ուժերի վրա հարձակված Իսլամական պետություն խմբավորման գրոհայինների դեմ դատավարության ընթացքում հայտնի է դարձել, որ Թուրքիան բացի ընդդիմադիր ուժերին զենք զինամթերք մատակարարելուց, նաև հրետանային աջակցություն է ցուցաբերել Քեսաբը գրաված ընդդիմադիր խմբերին։ Դատախազը ձեռք է բերել ապշեցուցիչ խոստովանություններ, լսելով գրոհայինների հեռախոսությունները։ Ըստ դրանց Քեսաբում ընդդիմադիր ուժերը տեղեկացրել են Թուրքիայում գտնվող մարդկանց Քեսաբի մոտ սիրիական բանակի կոորդինատների մասին, ինչից հետո Թուրքիան ռմբակոծել է այդ տարածքները։ Մարտի 21-ին Սիրիայի զինված ընդդիմադիր խմբերը Թուրքիային մտել 5 տարբեր տեղից և Սիրիա վերադարձել յայլադաղով ու գրավել Քեսաբը։ Թուրքիայի կառավարությունը և զինվորականները հերքում են ընդդիմադիր ուժերին աջակցելու բոլոր մեղադրանքները։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարել է ՆԱՏՕ-ի հետ կառուցողական երկխոսության պատրաստակամության մասին։ Որպես ինքնիշխան պետություն մենք բաց ենք նաև ՆԱՏՕ-ի հետ կառուցողական երկխոսության, հավասարության և թափանցիկության սկզբունքով։ Մենք ունենք շատ ընդհանուր հարցեր, որոնց ուղղությամբ համատեղ աշխատանքը ամբողջովին համապատասխանում է Բելարուսի շահին, հայտարել է Լուկաշենկոն։ Նա նշել է, որ Բելարուսը հետ չի կանգնի խաղաղասիրական արտաքին քաղաքականության իրականացումից և Ռուսաստանի հետ գործակցությունից։ Իհարկե, մենք կցանկանայինք շարունակել ապավինել եղբայրական Ռուսաստանի հզորությանը, հաշվի առնելով մեր շահը Բելարուսի անկախության և ինքնիշխանության առումով, ասել է Լուկաշենկոն։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հայտարել է, թե Միացյալ Նահանգները կռվում է ոչ թե Իսլամի դեմ, այլ նրանց, ովքեր այլասերում են այդ կրոնը։ Խոսելով Ալ-Ղաիդայի և Իսլամական պետության ղեկավարների մասին, նա ասել է, նրանք ոչ թե կրոնական առաջնորդներ են, այլ ահաբեկիչներ։ Օբաման հերքել է նաև ենթադրությունը, թե Իսլամն իբրև կրոն բռնության կոչ է անում։ Ոչ մի կրոն ահաբեկության համար պատասխանատու չէ, մարդիկ են պատասխանատու։ Ամերիկյան հետախուզության տվյալով Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման անունից մոտ 30 000 գինյալ է կրվում ծայրահեղականների կողմից խալիֆայություն հռչակված շրջաններում։ Խմբավորման դեմ պայքարելու համար Միացյալ Նահանգները նախատեսում է մարզել Սիրիայի 1200 բնակչի։ Այսօր Դեբալցևոյում կանցկացվի քաղաքի լայնամասշտաբ վերականգնում։ 3 քաղաք ամբողջությամբ անցել է աշխարհազորայինների վերահսկողության տակ։ Քաղաքի գլխին արդեն ծածանվում է Նովորոսիայի դրոշը։ Դոնբասի հերադադարի պահպանման համար Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն մտադիր է դիմել ՄԱԿ-ի խաղաղապահների օգնությանը։ Այս լուրն արդեն Կիևում դժգոհության ալիք է բարձրացրել։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ պատրաստ է Ուկրաինային տրամադրել միայն ոչ մահաբեր սպառազինություն։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Հունաստանի և Եվրոպայի տնտեսական հարաբերությունները չեն կարգավորվում, այս ամիս ավարտվում է Հունաստանի տնտեսությունը փրկելու ծրագիրը, Եվրոպան հնարավորություն է տվել 6 ամսով և երկարացնել ծրագիրը, սակայն Հունաստանը արդար համաձայնագիր է պահանջել։ Ռուսաստանի տնտեսական վիճակն էլ շարունակում է լարված մնալ։
Հունաստանի և Եվրագոտո ֆինանսների նախարարի բանակցությունն անհաջող է անցել։ Եվրոպական ակցիաների շուկան կրկին հայտնվել է կարմիր գոտում։ Նախարար Դեսելբլումն ասել է, որ միջև ուրբաթ Հունաստանը ժամանակ ունի տնտեսությունը փրկելու ծրագիրը 6 ամսով երկարացնելու համար։ Հակառակ դեպքում ծրագրի ժամկետը կավարտվի այս ամիս, իսկ Հունաստանը արդեն համաձայնագիր է պահանջում։ Հունաստանի ֆինանսների նախարար Յանիս Վարուֆակիսը հայտարարել է, որ այլ տարբերակ լինել չի կարող։ Ռուսաստանում ռուբլի կուրսը շարունակում է նվազել նավթի գնի և պայմանագրի ֆոնի վրա, ճնշելով երկրի տնտեսությունը։ Հուլիսից ռուբլին դոլարի նկատմամբ արժե զրկվել է 87%-ով։ Տնտեսական դժվարությունների պատճառով պակասել է երկրի արդյունաբերական արտադրությունը։ Արդյունաբերական արտադրանքի աճը կազմել է 0.9%։ Շինարարության ոլորտում էլ քչացել են ներդրումները։ Սաուդյան Արաբիան 2011 թվականին նավթի արտահանումը կրճատել է 5.7%-ով, հասցնելով օրական 7-11 միլիոն բարելի։ 2011 թվականին այդ թիվը Սաուդյան Արաբիայի նվազագույն արտահանումն էր։ Աշխարհի ամենախոշոր նավթի արտահանող բանակցում է 10 միլիարդ դոլար վարկ վերցնելու ուղղությամբ, փողն օգտագործելու են ներդրումները շատացնելու նպատակով։ Եգիպտոսի իշխանությունը շահագրգռված է, որ ռուս զբոսաշրջիկները շատանան իրենց երկրում։ Դրա համար հնարավորություն են տվել, որ վճարումը ռուբլով կատարեն։ Եգիպտոսի զբոսաշրջության նախարարության ներկայացուցիչ Մուհամեդ Սալեմի խոսքով, այդ ամենն արվում է, որպեսզի ռուս հյուրերն իրենց հարմարավետ զգան Եգիպտոսում։ Խոզարկել են բրիտանական HSBC բանկի Ժնևի մասնաճյուղը։ Քաղաքի դատախազությունը հայտարարել է, որ քրեական հետապնդում է սկսվել բանկի դեմ։ Բանկի Լոնդոնի գլխավոր գրասենյակը տեղեկացրել է, որ HSBC-ն ընդունում է իր մեղքը և պատասխանատու է շվեցարական մասնաճյուղի ապօրինի գործողությունների համար։ Արամ Արարատյան, Էպիկենտրոն։ Երևանի Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների դատարանում շարունակվում է քննությունը Զարզանդ Նիկողոսյանի և Սյունիքի մարզպետի որդու Տիգրան Խաչատրյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու նախաքննական մարմնի որոշումների դեմ։ Չի լսել, չի արտնացել, չի կրակել և սա այն դեպքում, երբ միջադեպը տեղի է ունեցել Սյունիքի մարզպետի ննջասենյակից ընդամենը 20 մետր հեռավորության վրա։ Հարցակնվող բոլոր անդամները հաստատել են Սուրիկ Խաչատրյանի ննջասենյակի պատուհանները նայում են հենց դեպքի վայրի ուղղությամբ։ Գիտեք ինչ, եթե ասեին, այո, լսել է, այո, արտնացել է, բայց չի կրակել, դա կլիներ ինչ-որ չափ ընդունելի։ Դա կլիներ ինչ-որ չափ հավաստի, բայց երբ որ ասում են ինքը չի արտնացել ու տեղյակ չի եղել այդ դեպքից, դե դուք պատկերացնում եք, հա, պատուհաններից 20 մետր հեռավորության վրա գիշերը այդ գորգորոցները, որը երևի դուք էլի լսել եք ինտերնետային են Հոլովակի մեջ, այդ կրակոցները շատ ուժգին են, շատ բարձր ձայն ունեն, որ սուրդական հրացանի այդ կրակոցները, և Սուրիկ Խաչատրյանը չի լսել դրանք, կամ նրա որդիները կամ նրա կինը ասում են, որ դեպքից հետո Սուրիկ Խաչատրյանին ոչինչ չեն ասել դեպքի մասին։ Մի քանի նիստ հետաձգվել է միայն այն պատճառով, որ մարզպետի կինը հրաժարվել է պատասխանել Արտակ Բուդաղյանի պաշտպանի հարցերին։ Տարօրինակ է պատկերը նաև Խաչատրյանների հեռավոր ազգականի Նիկոլայ Աբրահամյանի հետ կապված։ Նիկոլայ Աբրահամյանը չի գալիս դատական նիստերին, Սյունիքի դատարան թեև դատակոչված է։ Նրա չգալը պատճառաբանում են նրա հիվանդությամբ։ Նրա հիվանդությունը այնպիսինն է, որ ինքը հիմա շատ դժվար է կարողանում քայլել, նստել, հա, իսկ այդ իր դժվար քայլելը, դժվար նստելը պայմանավորված է նրանով, որ իր ոտքը հետս հետ է, ասենց ասենք բժշկական տերմինով կարող ասեմ, բայց բոլորը հասկանալի լեզու ասեմ, քիչ-քիչ չորանում է ոտքը։ Սուրիկ Խաչատրյանի տան մերձակայքում տեղի ունեցած կրակոցների ժամանակ, որից մահացավ Ավետիք Բուդաղյանը, ներկա է եղել նաև Նիկոլայ Աբրահամյանը։ Նրան ուղված գնդակը առ այս պահը մարմնի մեջ է։ Վիրահատության դեպքում հնարավոր է նյարդային հանգույցը վնասվի, այսպիսին է եղել պատճառաբանությունը։ Նյութերը ներկայացրել ենք վիրաբույժի, շատ բարձրակարգ վիրաբույժի, և վիրաբույժը այդ փաստաթղթերը ուսումնասիրելուց հետո ասեց, այո, ասեցի, այնտեղ որոշակի վտանգ կա այդ գնդակը հանելուց, բայց եթե այդ գնդակ չհանելը արդեն առաջացնում է այդ հետևանքները, որը այսօր կան, ուրեմն ինքը իր անունից ասեց, ուրեմն եթե ես լինեի որոշող, ես անպայման այդ գնդակը կհանեի, հենց ելնելով հիվանդի առողջական վիճակի ցուցումներից։ Ինչու այդպես էլ չի հանվում գնդակը։ Եթե այդ գնդակը հանվի, ապա այդ գնդակը հաստատվելու է, որ կրակված չի Ավետիք Բուդաղյանի կողմից։ Եվ այսօր արդեն քրեական գործի նյութերի մեջ մենք կարող ենք ծանոթանալ բժշկի ցուցմունքին, որտեղ որ բժիշկը այդ ռենգեն նկարը
ուսումնասիրելով ասել է, որ այդ գնդակի չափերն են 13-11-ի վրա, 13-11-ի վրա, այսինքն դա այն չափերն են, որոնք չեն համապատասխանում Ավետիք Բուդաղյանի զենքին։ Բուդաղյանները շարունակում են օրենքով չարգելված միջոցներով պայքարել քողարկված մեխանիզմներ դեմ, որպեսզի եղելությունը պարզվի ու մեղավորները, այդ թվում քողարկողները, պատասխանատվության կանչվեն, ասում է Բուդաղյաների շահերի պաշտպանը։ Քրիստինե Սուխյասյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում այսօր տեղի է ունեցել երկու ձեռնարկի ուսուցիչների և լրագրողների համար շնորհանդես, ինչպես դասավանդել ցեղասպանության թեման և ինչպես լուսաբանել ցեղասպանության թեման։ Ձեռնարկները ներառում են 2014 թվականին թանգարան ինստիտուտի ներկայացրած նյութերը, գիտական հոդվածները։ Ձեռնարկի հրատարակման աջակցել է նաև Պրոսպեկտուս հասարակական կազմակերպությունը։ Ուսուցիչների և լրագրողների այս հեշտականության վրա ուսերին է դրված ի վերջո արժե համակարգ ձևավորելը, սերունդներին ինչ-որ գաղափարներ, տեսլականներ փոխանցելը։ Եվ այդ առումով աշխատանքը և ուսուցիչների հետ, և աշխատանքը լրագրողների հետ, աշխատանքը կրթական ոլորտի հետ, աշխատանքը լրատվական դաշտի հետ շատ կարևոր է։ Կան նաև տերմիններ և ընդհանրապես հարուստ ցեղասպանության ճիշտ մատուցելու և լսարանում և հանրությանը այն ամեն ինչը, որ մենք կարող ենք այս պահին արագ և հրատապ ձեզ մատուցել։ Բարձրակարգ բուժ սարքավորում Արմավիրի ծննդատանը նախաձեռնողը Վիվաս ԼՄՏՍ-ն է։ Նորածինների խնամքի համար կազմակերպված ծրագրի հերթական փուլը իրականացվելու է 5 մարզում և մայրաքաղաքի 5 ծննդատաներում։ 2008 թվականից Վիվաս ԼՄՏՍ-ը մեկնարկել է ծննդատաների վերազինման ծրագիրը։ Մայրաքաղաքի և Կոտայքի մարզի ծննդատաներն արդեն վայելում են ծրագրի արդյունքը։ Բարձրակարգ բուժ սարքավորում ունենալու հերթն Արմավիրի ծննդատանինն է։ Այս ծրագիրը, տեսնելով թե ինչպես է ինքը դարից տարի առաջակնում և ինչքան արդյունավետ է դարձել, փրկելով համապատասխան որոշ կանագի հայ նորածիների կյանքը, արդեն մեզ ոգևորում է ու մեզ հավաստացնում է, որ դա է ճիշտ ճանապարհը և դա է այն ծրագիրը, որ մենք պետք է դանենք մինչև վերջ։ Բարդ հետևանքով կամ վաղաժամ ծնված փոքրիկներին օգնելու համար կարևոր են սարքավորումները, որոնք տրամադրել է Վիվաս ԼՄՏՍ-ը։ Դրանք անհրաժեշտ են ոչ միայն բժիշկների գործադրած ջանքի արդյունավետության, այլև նորածինների կյանքը փրկելու հավանականությունը մեծացնելու համար։ Այս մեկ ամսվա ընթացքում մենք ունեցանք 3 նորածիններ, որոնք ունեին շնչական անբավարարություն։ Այդպիսի երեխաներին մենք առաջ ուղարկում ենք Երևան չունենալով այդ ապարատը, իսկ հիմա մենք պահում ենք տեղում, նրանք շատ բարեհաջող ավարտեն ունենում։ Ծրագիրն իրականացնելու համար Վիվաս ԼՄՏՍ ընկերությունը ծախսել է մոտ 535 միլիոն դրամ։ Արամ Արարատյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Երևանի բժշկական կենտրոնի մասնագետները շվեցարացի հայտնի սրտապան Վոլ Վոգտի հետ կատարել են սրտի բարդ վիրահատություններ։ Մասնագետը արդեն երկրորդ անգամ է Հայաստանում, սա հայ գործընկերների հետ փորձի փոխանակման բացառիկ հնարավորություն է։ Երկու բարդ վիրահատությունը արդեն կատարված է։ Էրեբունի բժշկական կենտրոնի մասնագետները շեշտում են դեպքերը բացառիկ էին ու հազվադեպ հանդիպող։ Հիվանդներից մեկն ուներ նախասրտի անևրիզմ մեծ չափի 7 սանտիմետրանոց տրոմբով։ Միակ ելքը սրտի բաց վիրահատությունն էր, որն էլ իրականացրել են Շվեյցարիայի ժամանած պրոֆեսորի հետ միասին։ Բնականաբար այդ վիրահատությունը ես համոզված եմ, որ մեծ հաջողությամբ կկատարվեր մեր կարդիովիրաբույժի կողմից, սակայն որպես ունիկալ դեպք մենք ընդգրկեցինք նաև պրոֆեսորին, որ նրա համար ևս լինի ինչ-որ նորություն և հետաքրքրություն ներկայացնի։ Պրոֆեսոր Պոլ Վոգտն աշխատում է Շվեյցարիայի առաջատար կլինիկաներից մեկում, ժամանակի կեսն էլ նվիրում է Եվրասիա հարթ հիմնադրամի աշխատանքին։ Համոզված է, Էրեբունի բժշկական կենտրոնի տեխնիկական հագեցվածությունն ու մասնագետների որակավորումը թույլ է տալիս կատարել սրտի ցանկացած վիրահատություն։ Երկու վիրահատությունն էլ հաջող է անցել։ Վստահ եմ, որ հիվանդները արագ կապակինվեն։ Ինչ վերաբերում է բժշկական կենտրոնին, կարծում եմ անհրաժեշտ է ընդլայնել վիրահատությունների սպեկտրը և ծավալը։ Սրտի բաց վիրահատությունների թիվը հասցնելով տարեկան 150-ի։ Սրտի վիրահատության համար պարտադիր չէ սպասել շվեյցարացի մասնագետի հաջորդ այցելությանը։ Էրեբունի բժշկական կենտրոնի սրտաբանները բարեհաջող իրականացնում են տարեկան 100-ից ավելի բաց և մոտ 1200 փակ վիրահատություն։ Սա պարզապես շատ հիանալի հնարավորություն էր մեր համար այս դեպքը հանդիպել և համատեղ այդ աշխատանքի ընթացքում փորձի փոխանակում կատարել։ Որպեսի գործը վիրահատության չհասնի, մասնագետները խորհուրդ են տալիս չուտել ճարպոտ սնունդ, շարժունակ լինել ու չծխել։ Որպես ասվածի ապացույց, շվեյցարացի վիրաբույժը բերում է իր երկրի օրինակը։ Հասարակական վայրերում ծխելու արգելքից հետո սուր ինֆարկտների թիվը կտրուկ նվազել է։
Տաթև Դանիելյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Բիլայնը շարունակում է սահմանամերձ գյուղերում իրագործել սոցիալական ծրագրեր։ Ընկերությունը հայրենիքի դարպասներ սոցիալական հասարակական կազմակերպության հետ համատեղ այսօր հայտարարել է սահմանամերձ գյուղերի երեխաները Թումոյում ծրագրի մեկնարկի մասին։ 6 ամիս սահմանամերձ գյուղերի երեխաները Դիլիջանի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում անվճար դասընթացներ կանցկացնեն։ Բիլայնի և հայրենիքի դարպասներ կազմակերպության սահմանամերձ գյուղերի զարգացման ուղղված սոցիալական հերթական ծրագրի մեկնարկը տարված է։ Ծրագրի շրջանակում 6 ամիս Տավուշի մարզի սահմանամերձ 12 գյուղերի երեխաները Դիլիջանի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում կմասնակցեն ուսումնական դասընթացների։ Վստահ եմ, որ այն գիտելիքները, որ սահմանամերձ գյուղերի երեխաները ձեռք կբերեն այս ծրագրի շրջանակում, անհրաժեշտ կլինի ամբողջ կյանքի ընթացքում և ապագայում նրանց համար նոր հեռանկար կբացվի գիտական կայացման համար։ Իսկ Բիլայնը պարզապես շարունակում է օգնել երեխաներին սեփական ուժերով փոխել կյանքը դեպի ավելի լավը։ Ծրագիրն իրականացվելու է երկու փուլով։ Սահմանամերձ յուրաքանչյուր գյուղից ընտրվելու է 12-ից 16 տարեկան 5 երեխա, որոնք 3 ամիս հնարավորություն են ունենալու հաճախել Թումո և մասնակցել դասընթացների։ Մտահոգացումը ծնվեց դեռ նախորդ տարի, երբ հանդիպեցինք Թումոյի հետ և մտածում ենք, թե ինչ կարելի անել սահմանամերձ գյուղերի, սահմանամերձ բնակավայրի երեխաների համար։ Նախագծի մասին տեղեկացրեցինք Armentel ընկերությանը, որներ սիրով, ինչպես և շատ այլ նախագծերի դեպքում, համաձայնեց ամբողջական աջակցություն ցուցաբերել նախագծի իրականացման համար։ Ուսումնական ծրագիրը 4 հիմնական ոլորտ է ներառում. անիմացիա, թվային մեդիա, խաղերի և կայքերի ստեղծում։ Երեխաները կենտրոնում կսովորեն ժամանակակից աշխարհին համընթաց քայլելու պահանջներին բավարարող ծրագրեր, ասում են ծրագիրն իրականացնողները։ Մեզ համար շատ կարևոր է, որ այսպիսի նախաձեռնություններ են լինում, որտեղ մենք հիմնական խոչընդոտը մասնակցության մեր կրթական ծրագրերի հաղթահարում ենք, դա տարածությունն է։ Եվ ունենք շատ լավ գործընկերներ և հիմա ևս նաև Դիլիջանում ստեղծվեց այդ հնարավորությունը։ 2 օր հեքիաթում և նվերներ Երևանդաշատ գյուղի երեխաներին։ Բիլայնի և հայրենիքի դարպասներ սոցիալական հասարակական կազմակերպության 2013 թվականից սահմանամերձ գյուղերում իրականացրած ծրագրերն են։ Բիլայնի գլխավոր տնօրենը վստահեցնում է, որ սահմանամերձ գյուղերի սոցիալական խնդիրների լուծման ուղղված ծրագրերը շարունակական են լինելու։ Արթուր Հակոբյան, Ժիրայր Աբետյան, Էպիկենտրոն։ Հիմնական թողարկման համար այսքանը, ստուդիայում աշխատում էր Լիլիթ Աղբալյանը, տեսություն։